S, M, L ունենք, բայց իրա ձեռքերը խոշոր ա։ Արմենի համար դպրոցում բժշկական ձեռնոց այդպես էլ չի գտնվում։ Փոխարենը գործի է դրվում ախտահանիչ հեղուկն ու դասասենյակը վերածվում է իրական լաբորատորիայի։ 65 է։ Ի՞նչ է դա նշանակում։ Շաքար չկա։ Արյան մեջ շաքարի մակարդակի որոշում, արյան խմբի բացահայտում։ Հայանիստի դպրոցում մինչև հիմա միայն կենսաբանության դասագրքերով սովորածը մի քանի ամիս է նաև իրական փորձով է ամրապնդվում։ Նորակառույց շենքում ունեն ժամանակակից լաբորատոր գույք գործնական արդյունավետ դասերի համար։ Մի հատ կոտրած մանրադիտակ ունեինք, ոչ մի բան չէր երևում։ Բայց հետո արդեն, երբ որ ստացանք, արդեն երեխաները սկսեցին օգտագործել, իրանց համար շատ հետաքրքիր է։ 380-ից ավելի աշակերտ է սովորում դպրոցում։ Պետությունը 2.5 միլիարդ դրամ է ներդրել, որ հայանիստցիները հրաժեշտ տան գյուղի դպրոցի վթարային շենքին ու սովորեն ժամանակակից պայմաններում։ Եվս 30 միլիոն դրամ անհրաժեշտ գույքի համար։ Ունենք 156 միավոր քիմիա-կենսաբանության լաբորատոր սարքավորումներ, 101 միավոր ֆիզիկայի լաբորատոր սարքավորումներ եւ 6 միավոր աշխարհագրության։ Էսի մանոմետր, նա էսի հաղորդակիչ անոթներն օգտագործում ենք։ Ճիշտն ասած, շատ ժամանակ վախենում եմ տենց բան անեմ, որ երեխեքը։ Ստացել են նաև սարքեր, որ 44 տարվա փորձով ուսուցիչն ինքն էլ առաջին անգամն է տեսնում։ Դրանց հետ ազատ աշխատելու, դրանցով ուսուցանելու համար սպասում է վերապատրաստման դասերի։ Գործնական դաս այսօր չունեն, բայց սարքավորումները, որոնց ծանոթ է, ասում է, օգտագործում են ամեն հարմար առիթի։ Չափում են ու ֆիքսում են տետրների մեջ։ Այսինքն չի՞ որոշել ձեր գործնական դասերը ֆիքսել։ Այ որ սենց գաք հարցնեք, ասենք, որ անում ենք։ Ես որ ասեմ անում ենք, կարող է չհավատաք էլ։ Բնագիտական ուղղությամբ լաբորատորիաներում նաև անհրաժեշտ նյութերն ունեն։ Կառավարության որոշմամբ ամեն տարի դրանց համար գումար են ստանում։ 96 հազար դրամի գնումները կատարել ենք մոտ 3 ամիս ծրագրային գործընթաց իրականացնելու համար, իսկ կիսամյակը փակելու համար մեզ եւս անհրաժեշտ է 36 հազարի նյութ ձեռք բերել։ Հայանիստի նորակառույց դպրոցում են սովորում նաև հարևան Հովտաշատի աշակերտները։ Դպրոցի տարածքը հանձնում են հյուրերին, որ երկրորդ հերթով դասերն անեն, մինչև նրանց դպրոցի նորակառույց շենքն էլ պատրաստ կլինի, կտեղափոխվեն։